Հայաստան! Ցելի հայնակիցները, այսօր մի փոքր եղանակը անակնկալ մատուցեց մեզ, թող հաճելի անակնկալ լինի, հատկապես Սահակյան դաշտի հողերի համար շատ կարևոր անձրև է լինելու, բայց այս անձրևը չի խանգարում. Ես ձեզ պես կանգնացեմ, ինձ հետ է նաև իմ երկու աղջիկը, որոնք ունեմ, այնպես որ այն պայքարի ճանապարհը, որ մենք սկսել ենք անկախ տարիքից, այդ թվում նաև իմ երեխաները, պետք է ամբողջությամբ իրականացնենք, որովհետև սա նաև իրենց համար է. Եվ իրենք այսօրվանից, ինչպես ես 88 թվականին կանգնած էի Ազատության հրապարակում, իրենք այսօրվանից արդեն պետք է սովորեն պայքարի։ Սիրելի հայրենակիցներ, մենք այսօր արդեն ունենք նոր Հայաստանի հիմնը, ուրեմն այս քայլերքը ինձ ուղեցին, սա պրեմիերա է, նվիրված բարևի շարժմանը, երաժշտության հեղինակն է, կոմպոզիտոր Ավետիս Բերբերյանը, Խոսքի հեղինակ, բանաստեղ Մուշիկ Միքայելյան, երգում է Արթուր Իսպիրյանը, Thank you.
Սիրելի այնակիցներ, ոնց որ թե Անձրևը մեր երկից հետո, կալ երկից հետո ուզում է նահանջել, ու մենք կարծեք թե հնարավորություն ունենք շարունակելու, ուրեմն բարի ավանդույթի նման ամեն մի հաղթահավաքի ժամանակ, ինչ որ աշխարհի որևէ կետից մեր հայրենակիցների սատարման հայտարարություն եմ կարդում, այսօր ևս նմանատիպ հայտարարություն կա, բաց նամակ Ավստրիայի հայերից. Մենք Ավստրիայում ապրող Հայաստանի քաղաքացիներս և ազգությամբ հայ Ավստրիայի քաղաքացիներս միանում ենք աշխարհի բազմաթիվ ծայրերում ապրող հայերին, որոնք իրենց բողոքն ու վրդովմունքն են հայտնել փետրվարի 18-ին Հայաստանում տեղի ունեցած նախագահական ընտրությունների վերաբերյալ. Ընտրակերտիկներին այն աշճանի մեծածավալում զանգվածային են, որ դրանք թաքցնելը Հայաստանման փոքր երկրում հնարավոր չի եղել. Բավական չէ, որ երկրում ապրող Հայաստանի քաղաքացիները ձայնազրկվել են, դեռ նրանց անուններ դիտման ցուցակների չեն հանվել և գովացվել են գործող նախագահի կողմից. Պահանջում ենք վերականգնել մեր ձայնի իրավունքը. Վերջապես մենք ենք արտերկրից պահում թալանված Հայաստանը, գործազրկության ուսովի մատնված մեր ծնողներին. Սատարում ենք Հայաստանի Հանրապետության ընտրյալ 4-րդ նախագահ Ռաֆի Հովհաննիսյանին, որը ստացել է ժողովրդի վստահության քվեր և պահանջում Սերժ Սարգսյանի հրաշարականը. Սիրելի այնակիցներ, սրանք այն ստորագրված թղթերն են, որ մեր քաղաքացին իր հետ բերել է Գայանե Շալուցը. Մեր այս ազգանվեր հայապահպան պայքարը շարունակվելու է, և ինչպես ցանկացած վատ եղանակին միևնույն է արևը ծագում է հետո, այնպես էլ ցանկացած սև շրջանից հետո Հայոց երկնակամարում լուսավոր շրջան է լինելու, և այդ լուսավոր շրջանը, այդ արևի շրջանը, այն բարևի, որը իր մեջ նաև արև է ներառում, մենք միասին բերելու ենք, անկասկած, անկախ նրանից, թե ինչ եղանակ է լինելու, անկախ նրանից, թե իշխանությունների մունետիկները ինչ են խոսելու, դուք տերն եք երկրի, և դուք արդեն որոշել եք, մենք գնում ենք հաղթական ավարտի, հաղթանակ, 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 ես ձայնը տալիս եմ մտավորականի, որը իր մեջ Հայոց արյան գեներացիան ունի, գրող Արտաշես Արամ, բարև սիրելի հայրենակիցներ, բարև գեղցիկի բռնության դեմ չընկրկացի փառավոր ժողովուրդ, իմ հերոսական ժողովուրդ, բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, այստեղ հաղթանակած հայ ժողովրդի հատվածն է, որ ապացուցեց, որ անկախ ժամանակի դժվարությանը, անկախ բռնության ու գեղցիկին այ մարդը իր արժանապատվությունը չի փոխել ոչնչի ու ոչնի բանի հետ։ Ինչ կատարվեց այս նախագահական ընտրություններից առաջ, մենք պիտի խոստովանենք, որ ազգովին մրափի մեջ էինք, որ ներկայիս կոռումպացված իշխանությունները կարծում էին, թե հայ մարդու միջից պրճկել դուրս են բերել հավատի ու հզորության վերջին հնարավորությունը, բայց կատարվեց ամենահրաշալին, ամենազորեղը, Ռաֆի Հովհաննիսյանի հնարավոր է բառը, կոչը, հրաշք մի թևով անցավ Հայաստան աշխարհի մարզից մարզ, գավառից գավառ,
եւ հայտարարը արդյոք պաշտպանելու իր աշնապատությունը նորից ներկաննելու իր ոտը արված երկրին սիրելի ժողովուրդ այսօրվա մեր պայքարը այսօրվա ձեր պայքարը այսօրվա համար չէ այսօրվա պայքարը վաղվա մեր զավակների եւ առավելք ընթորների համար է որ ապրեն նորմալ հայաստանում քրեականից ու կորումպացվածից դուրս այն մեր պապերի երազած հայաստանում Եվ ինքը Ռաֆի Հովանեսյանը եկավ իր գործիչապ, իր հայտնիչապ, իր տոնի քայի քաղաքական գործի իմաստությամբ ասելու ժողովուրդ հնարավոր է, հնարավոր է տեղ կանգնել սեփական երկրին։ Արտակարգ, կորումպացված դատական ու իրավական համակարգ, անտերության ու ակավության մատմած ժողովուրդ, բայց այդ ամենի հետ մեկտեղ կա մի նվիրական բան, հույսը, Եվ այսօր ժողովուրդ դրան կոտրում կամքը։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ այս նվիրական պայքարի ճանապարհի դու մենակ չես։ Քեզ հետ են իմ կրճագիծ ու արվեստագիծ ճեղքերը։ Եվ միասին կանցնենք այս մաքրվումի հետագա ճամփան, եւ միասին ենք տոնելու եւ դառնալու եւ հաղթանալ։ Ես վստահ եմ, սիրելի ժողովուրդ, իմ այս բանաձևությունը, որ կոչվում է Հայաստան, Ես գրել ու նվիրել եմ Ռաֆի Հովանեսյանին 2007 թվականին։ Եվ այսօրվա իմ խոսքը այս Հայաստան բանաձևությունը նվիրված մեր ու ձեր կողմից ընտրված նախագահին ես ուզում եմ հնչեցնել ձեր ներկայությամբ։ Վահագնը, Սուրը, Սրբաց, Անա, Տենի կչկվեն հեղկու մուտանտ, և իմ երկիրը կբարձրանա ստորոտների ճկճմության, դեր մուժինա չէ ներուհովի, Այս ժամանակն առուցախի, ինչպես տենդավախ կրծի ցողի անկան հորդում են ցավու թախից, ուրդն այս նորը, իսկ հույսը հին, իսկ հույսը շող է ու ճառագայթ, և կբարձրանա երկիրը իմ, կենի Վահագնը կենցակնակ ցայլ, կենցե Ռաֆի Հովանեսյանի Հայաստանը, կենցե մեր բոլորի Հայաստանը, Հաստանը! Լրագրողները շատ են սիրում ինձ մեկ-մեկ խանգարել, ես պահին էլ սենց ինձ շրջափակել են, չկարողացա գալ, բայց ամենայն դեպս, ուրեմն դուք տեղ եկեք, որ մենք տարբեր նախաձեռնություն ենք բարելի շարժման շրջանակում, և նմանատիպ մեկ նախաձեռնության մասին այս պահին կխոսի իմ գործընկեր Անահիտ Բաշյանը. Մեր պետականությանն է ուղված և մեր
երկրում ժողովրդավարության, իրական ժողովրդավարության հաստատմանն է ուղված։ Այդ նախաձեռնությունը գտնում է իր համախոհներին, համակիրներին երկկաղապարապես և տարբեր ծրագրերով և ֆինանսապես։ Մեր նախաձեռնությունը նույնպես ֆինանսավորման կարիք ունի, բայց ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը աշխարհի որ ծայրում է, որ ապրում է, ինքը ուզում է Հայաստան, որտեղ արդարությունը իշխի, որտեղ իրավունքը իշխի, որտեղից մարդիկ չգնան, որտեղից չարտագաղթեն, այլ մնան։ Այս նախաձեռնությունը կոչվում է Բարև հիմնադրամ։ Բարև հիմնադրամը արդեն բացված է, գործում է, ես ուզում եմ հայտարարել բոլորին, իրուր աշխարհի, հայ ժողովրդին, որ այ բարևի մի դրամական միջոցները ուղարկվեն Բարև հիմնադրամի կայքում գրված հաշվեհամարին, Բարև հիմնադրամ կայք ունենք և Բարև և հայերեն և անգլերեն այդ կայքը մտնում եք և այնտեղ գրված է այդ հիմնադրամի հաշվեհամարը։ Ես խնդրում եմ շատ և կարծում եմ այդքան էլ խնդրելու կարիք չկա, որպես մենք յուրաքանչյուրս մեր լուման ունենանք այդ հիմնադրամի գործունեությունը իր նպատակի ծառայելու համար։ Իսկ դրա նպատակներն են քաղաքացիական հասարակություն, ժողովրդավարության հաստատում, մեր իրավունքների, մեր քաղաքացիների իրավունքների պաշտպանության համար ծախսվող բոլոր միջոցները, այսինքն միջոցները ծախսվելու դրա համար, այսինքն դա մեր ապագայի, մեր երեխաների ապագայի հիմնադրամն է, մասնակցեք, խնդրում եմ, շնորհակալ։ Սիրելի արդյունքներ, մի փոքր զեկուցել ես եմ ուզում ձեզ ներկայացնեմ, դուք տեղյակ եք և մասնակցել եք ստորագրահավաքին, աջակցության ստորագրահավաքին, պետք է նշեմ, որ տարբեր վայրերում, տարբեր աղբյուրներում մոտ 50,000 ստորագրություն է ավարտվել այս մի քանի օրերի ընթացքում և սա նշանակում է, որ նույնիսկ աջակցության այդ մի փոքր հնարավորության վարագայում մեր քաղաքացիները իրենց աջակցությունը հայտնում են առանց վարանման։ Այս պայքարը իհարկե շատ կարևոր պայքար է, պայքարը մեր յուրաքանչյուրի իրավունքի համար, ուստի ես ցանկանում եմ ձայնը տալ խաղաղ պայմաններում մեր բանակում զոհված տղաների ծնողներից մեկին, Անահիտ Մկրտչյանին։ Մենք խաղաղ պայմաններում զոհված զինծառայողների ծնողներս մեր բողոքի խոսքն ենք բերել ազատության հրապարակ Ռաֆի Հովանիսյանի հաղթահավաքին։ Մեր դժգոհությունն ու անհանդուրժողականությունն ենք արտահայտում անկախության այս 20 տարիների ընթացքում ղեկավարած 3 նախագահներից է։ Ուր մնաց 1988 թվականի ազգային զարթոնքը, երբ կարծես իշխում էր մեկը բոլորի ու բոլորը մեկի այդ մի բացվածքը։ Ինչ են մտածում ազգային անվտանգության կառույցները, հանրապետության նախկին նախագահները, պաշտպանության նախարարները, երբ սկսած 1995 թվականից հայոց բանակում խաղաղ պայմաններում սպանվում ու խեղվում են հազարավոր զինվորների կյանք, որը երբեմն եռանիշ թվով էր գրվում, հիմա մխիթարություն են սփռում, թե դեպքերը պակասել են,
ինչ է նշանակում պակասել են, երբ հիմա էլ երկնիշ թվերով են գրվում, չէ որ ամեն մի զինվոր մի կյանք է, մեկ նոր ընտանիքի սկիզբ, որը պեկ է հզորացնել մեր շատ սիրելի հայրենիքը, մատերի վրա կարելի է հաշվել զինվորական գործել, որ զինվորական դատախազության կողմից օբյեկտիվ լրիվ ու բազմակողմանի քննված լինի, դատարաններն էլ անկողմնակալ որոշումներ կայացնեն։ Այս պարագայում զինվորի կյանքը խլած վիշվածները անպատիժ քայլում են մեր կողքով, դեռ ավելին, նույն զորամասում, նույն կոչումով կամ փոխում են զորամասը նոր նկրտումներով։ Մենք մեր զավակներին ուղարկելով բանակ վստահում ենք պետությանը, նրա գերագույն գլխավոր հրամանատարին, փակ համակարգում սպանում են մեր զինվորներին ու թողնում մեզ մենակ մեր վշտի հետ, պատճառն այն է, որ մինչ օրս խաղաղ պայմաններում սպանված զինվորի համար ոչ մի սպա չի դատապարտվել։ Այս պարագայում ներողություն, ավարտելով խոսքս, ձեզ եմ դիմում ոտեկորուս մայրեր, և ինչու չէ մայրեր հայոց աշխարհի, միացեք ազատության հրապարակի հաղթահավաքին հավատով, որ փոխելու ենք մեր կյանքը հանուն մեր զավակների հոգու հանգստության։ Այս պարագայում ես ուզում եմ ավելացնել, երկու տարի առաջ մեր զոհված զինվորների ծնողներին Հանրապետության նախկին նախագահ Սերժ Սարգսյանը հավատացրեց, հանդիպելով մեր ճաղերի հետևից, հավատացրեց, որ մեր գործերում արդարացի լուծում կլինի, մեղավորները կպատժվեն։ Բայց ցավոք սրտի ոչ մի սպա, որոնք սպանում են բանակում, ոչ մի հրամանատար չի պատժվել մինչ օրս, այն պարագայում, երբ բոլորիս քրեական գործերում գրեթե կան ապացույցներ սպանություն կատարող անձի վերաբերյալ։ Միացեք, մենք ուզում ենք, պահանջում ենք արդար ապահով Հայաստան։ Առաջին լոզունգը մեզ դիմում էր դեպի ապահով Հայաստան։ Ո՞ր է ապահով Հայաստանը, ո՞րն է ապահով Հայաստանը, երբ տարեկան 50 ու ավել զինվոր սպանում են փակ համակարգում, երբ խաղաղ պայմաններում իր աշխատավայրը գնալիս սպանում է արցախյան պատերազմում կռված զինվորը, ո՞ր է այդ Հայաստանը։ Մենք պահանջում ենք արդար և սահմանադրական Հայաստան։ Սիրելի ժողովուրդ, իսկապես մեր երկրում փոփոխելու շատ բան կա, ինչպես այսօր իմ զավակներն էին իմ կողքը կանգնել, նույն ձև այս պայքարի այս ամբողջ ժամանակաշրջանում Ռաֆի Հովհաննիսյանի կողքը կանգնել է իր որդին։ Անվությունից է, երբ ես մի քիչ մագնիսական դաշտ եմ տալի, գումարվում այլ դամար ասենց լինում։ Չի եղել պայքարի որևէ փուլ այս տարիների ընթացքում, որ Կարին Հովհաննիսյանը իր հորից մի քայլ ետ կանգնած լինի։ Մեզ էլ զուգահեռ պայքարի առաջի գծում է եղել Կարին Հովհաննիսյան։ Հայ ժողովուրդ,
Լսեք, հայ ժողովուրդ, ու ես ձեզ կպատմեմ մի մարդու մասին, ով գալիս է շատ հեռուներից, ով ծնվել է մի աշխարհ հեռու, ով սնվել է պատմություններով ջարդի ու պատերազմի, և ում մեջ արթնացել է մի մեծ սեր և հավատք և առաքելություն, իմ խոսքերը չընդունեք, խնդրեմ, որպես որդու գովասանք ուղված իր հորը, այս մարդը այլևս իմ հայրը չէ, փետրվարի 18-ից արդեն նա պատկանում է ձեզ, նա պատկանում է պայքարին, նա պատկանում է պատմության, իմ հայրը արդեն կերպար դարձած մեր ազգային հեքիաթի կար ու չկար, ով 25 տարի առաջ վերադարձել է հայրենիք, ով 25 տարի ապրել է ձեր մեջ և քայլել է ձեր մեջ, և ով իր վրա վերցրել է և զգացել է ձեր խայտարակ ցավը և սերը, այս մարդը, ում շատ հաճախ ծաղրել են իր սիրո համար, ես էլ եմ ծաղրել, բայց նա սիրել է, այս մարդը, ում հաճախ հեգնել են իր ժպիտի համար, ես էլ եմ հեգնել, բայց նա ժպտացել է, ու ի վերջո միգուցե շատերս չհասկացանք, թե ով է այս մարդը, այս ժպտերես զինվորը, և ինչ ա ուզում, և ինչի ա եկել, ես էլ շատ հաճախ չեմ հասկացել, բայց ես գտել եմ մի նամակ, գտել եմ մի նամակ, որը ճիշտո, որ ասեմ, տարիներ առաջ էի նկատել իր գրասեղանին, բայց վերջերս էր, որ համարձակվեցի բացել ու ընթերցել. Այս նամակը, որ 25 տարիների ընթացքում եղել է միշտ իր գրասեղանին. Մայիսի 26, 1970 թվական. Սա Գասպար Հովանիսյանի վերջին նամակն է իր թորանը, 10 տարեկան Ռաֆին. Իզուր չէ, որ քեզ Ռաֆի անունը դրվեցավ. Գհուսանք, որ օր մնալ Մասիսի գադարին հայկական թրոշակը գբարձա. Ռաֆին! Ռաֆին մեծ դիպակիր էր, իր քրվածքներով Ռաֆին հայերին մղած է հեղափոխության թուրքերին թեմ, որ ունենանք մեր պատմական հողերը. Այսօր ունենք փոքր Հայաստան մը, բայց այն ամբողջը չէ, ձեր սերունդը իր աշխատանքով պիտի դիրանա մեծ Հայաստանին, ուր պիտի հավաքվին բոլոր հայերը. Եվ ես այս նամակը կարդալով հասկացա այն, ինչ որ դուք արդեն գիտեք, որ սա ոչ թե Գասպարի նամակն է Ռաֆին, սա ամեն մի հայ
պապի նամակն է իր թորան, այս նամակը գալիս է պատմության խորքից, այս նամակը տեսել է կայսրություն և թագավորություն և պատերազմ և ցեղասպանություն և այսօր տեսնում է ազատության հրապարակ, սա ժառանգությունն է հայի, սա պայմանագիր է կնքված բոլոր սերունդների միջև, որը ասում է մենք չենք հանձնվելու. Չկասկացեք, չկասկացեք հայ ժողովուրդ, մենք պայմանավորված ենք պատմության հետ, մենք ժամադրված ենք ճակատագրի հետ, և այս նամակը, երբ ես բռնում եմ իմ ձեռքում, այս կերպարը նորից իմ հայրն է դառնում, և ես հասկանում եմ նրան, և հասկանում եմ, որ ունի նա պատասխանատվություն ոչ միայն ձեր առաջ, այլ իր պապերի առաջ, ովքեր միայն կարող էին երազել այս ժամերի մասին և այս հրապարակի, և ես ինձ լիազորված եմ զգում, ասելու համար բոլոր կասկածողներին, որ այս մարդուն չեք կարող կոտրել, այս ժողովրդին չեք կարող կոտրել, այս երկիրը չեք կարող կոտրել, և չեք կարող կոտրել այս երազանքը, արյունոտ դարերից եկած այս հավատամքը, որի անունն է Հայաստան, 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 Ժողովրդ, իսկապես մենք բոլորս մեր հետագիծը ունենք, մեր արմատներն ունենք, և այդ արմատների հանգույն մենք նաև մեր պայքարն ենք տանում։ Ես համոզված եմ, այստեղ շատ շատերը ունեն ծնողներ, պապեր, որոնք և ցեղասպանություն են տեսել, և առաջի հանրապետություն են տեսել, Սարդարապատ, Բաշապարան, Ղարաքիլիսա, հայնական մեծ պատերազմ, Արցախյան ազատամարտ, մենք ամեն մեկս մի հետագիծ ունենք, մի պատմություն ունենք. Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահ Ռաֆի Հովհաննիսյան, ազատամարտիկ, ազգային հերոս, հայրենիքի դրոշակագիր, դաշնակցական ընկերոջ Հրաչ Մուրադյանի համար պատասխան պիտի տան։ Վստահ եմ, որ Արմեն Ռուստամյան և մեր մյուս պայքարակիցները խոսք ասեն Հրաչի մասին։ Բայց որևէ պատրվակ, պատճառ, բացադրություն չկա, առ այն, որ
մեր հպարտության զինվորը, հրամանադարը, իր ծառայության մեջ, մեր սրբության սրբոց հայրենիքում, գյանք տված իր ընկերների հետ մեկտեղ, վախկոտ, գուսակսականացված ռեժիմը, իր ստոր գործիքներով, վախկոտ, հագահայ գործողությամբ, բիսկետներ հրաչին, այնալ ազգային հերոսի դարեթարցին, այնալ մեր հայրենի գյուղում, ոչ միայն մի ռոբել լրություն, այլ մի գյանք հանցնարություն և նվիրում, որտև որ ազատության դրոշը ձածանի լերանգադարից, այդ ջիչի մեջ, այդ երեխու գոչունում լինելու է հրաչը, մեր հայրենիքի հրաչի դրոշի հատուցման համար։ Պայքար այսօրը, երեկը իր հերթին, ապրիլի 9-ը նույնպես, պայքար այսօրը, ուրիշը չկա, ոչ հայրենիք, ոչ հավատամք, ոչ հրաչ, ոչ երեխայի ապակա, ուրիշը չկա, մեզանից կախված է, գմնենք մեկ-մեկ, բայց չենք ծնկելու, պիտի հաղթենք։ Սա մեր օրն է։ Եվ մենք միասին, հազարներով և հայրուր հազարներով, միլիոններով ակնհայտ, և ամեն մի միջածկում, հայաստանյան եղանակի տակ, այդ հազարների մեջ մենք մեկ ենք հայրենիքի համար և ընդիմանում ենք սդին, գեղձին, անարդարության, պետրվար 18-ին այդ սրիկայության համար, որ փորձեցին իջեցնել մեր գլխին։ Եվ վայ նրանց, ովքեր ապրիլի 9-ին սուտ երդում են ուտելու, չենք ներելու, չենք ներելու։ Սա այն օրն է միասնության ազգային, որտեղ չկա բաժան-բաժան ժողովուրդ, ազգ և պետություն։ Մենք մեկ ենք փողոցներում, հրապարակում ազատության և հանրապետության, գյուղում և քաղաքում, բանչում ենք ճշմարտությունը, բանչում ենք արդարությունը, մերն է ազատությունը և մեզ չեն մերժելու, սա մեր իրավունքն է և մեր ազատությունը։ Մեկ-մեկ ժողովուրդ ենք, մեկ ընտանիք, ռոմանտիկա չէ, ոչ էլ զախրվող ժպիտ, հեկնվող բարև, սա արևի, լույսի, հայրենիքի խաղաղության բանակն է, անզեն, զինված ենք մեր իրավունքով, և որքան սպեցնազ բերեք, զենք բարձացնեք, մենք կնում ենք մեր հայրենիքի համար, խաղաղ, դեպի հաղթանակ։ Սիրելի հայրենակիցներ, ձեր վստահությամբ և լիազորությամբ զինված մեր հայրենիքի առջև զարացած հիմնախնդիրների լուծելու անհուն պատասխանատվությամբ
Գնահատելով նաև ձեր վճռականությունը ներկա համազգային ճգնաժամին համապարփակ լուծում տալուն եւ մեր արդեն հատած համբերությունը անարդարության, գեղձիքի, հուսալկության եւ ճակատագրապաշտության հանդեպ ես առաջարկում եմ ենթարկվել ժողովրդի ձեր հրահանգին ապրիլի 9-ին արաբոդյան ժամը 11-ին ազատության հրապարակում լինենք ազգովի մեկնարկող նոր Հայաստանի հռչակման եւ երդումնակալության արարողության գալիս ենք մոդիկից եւ հերուից հայրենի հողից եւ Արցախից Սյուրքի ամենահեռավոր տարածներից Ռուսաստան, Ամերիկա, Եվրոպա գալիս ենք ոտքով, մեքենայով, հանրակարգով, հյուսիսից եւ հարավից, Հայաստանի հաղթական բոլոր քաղաքներից եւ գյուղերից, հաղթական Գյումրից, Վանաձորից, Իջևանից, Արմավիրից, Նոյեմբերյանից, Էջմիածնից, Գապանից, Աբովյանից, Նորհաջնից, ամենավաղկոտ, գեղդոտ, համատարած գեղձիկ տեսած Սյունիքի, Գեղարքունիքի, Արարատի, Արագածոցի, Արմավիրի մարզերից գալիս ենք քշելու այս գեղդոտ իշխանությունները. Գալիս ենք ընտանիքներով, ընկերներով, լիազոր վստահությամբ, ներքին կասկածը եւ վախը հաղթահարած, գալիս ենք Լեոնիդով, Մոնթեով, Մովսեսով, Սպարաբեդով, Սարդարաբադից մինչև Պաշապարան եւ Ղարակիլիսը, գալիս ենք չնահանջելու, գալիս ենք չծնգելու, գալիս ենք մեր մեծ սխալը ուղղելու և չարիքը վանելու և ջամփելու հանցնարարությամբ։ Մենք միասին պատասխանատու երդում ենք տալու նոր Հայաստանի ողնաշարը, արյունը, դրոշակը և սամանադրությունը մենք միասին պիտի դառնանք ապրիլի 9-ին, ուղիղ ժամը 12-ին։ Մեր հռչակումն է նոր Հայաստանի վախը հաղթահարած ժողովուրդ, հպարտ, արժանապատիվ, իմացեք, հստակ, մի անգամ և ընդմիշտ, որ այս աշխարհում հայրենի սրբավայր հողում դուք եք աղբյուրը, ակունքը, երաշխավորը իշխանության, հիմքը պետության և դատավորը վերջին, դատարանը մենք ենք միասին։ Այնպես որ գալըդ բարի Հայաստան, ժողովուրդ անգախ և անվախ, ժողովուրդ ազատ, ապրիլի 9-ին, ժամը 11-ին, այս հրապարակում ազատության, ազատամարտի, անցյալի և ավակայի պիտի բաժանենք ոչ թե սուրբ կիրք, որը մեր հոգու մեջ է և աղոտքի, չենք բղձելու, պիտի տարածեք Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և ոչ միայն երկրորդ հոդվածի,
այլ ամբողջ ժամանակության հիման վրա, ժամը 12-ին ապրիլի 9-ին, մենք պիտի երդվենք նոր Հայաստանի, մեր հրճակման համար։ Այդ հանդիսավոր համազգային արարողությունից հետո մենք մեզ թույլ պիտի տանք իրար շնորհավորել ժպիտով, ուրախությամբ, տոնախմբությամբ, մեզ հետ կլինեն վերածնունդ երկի բարի համույթը և վան ազգակրական համույթը, իրար կշնորհավորենք նոր Հայաստանի հրճագումը, իսկ նույն օրը ժամը 5-ին կորոշենք միասին Ազատության հրապարակից, թե Հանրապետության հրապարակից միասին քայլելու ենք, քայլելու ենք մեր հայրենիքի համար, նոր Հայաստանի ուխտով, և գնալու ենք վերաթարցնելու իշխանությունը ժողովրդին։ Ունենամ նաև ապրիլին ինձ ձեզ դիմել ծրագրային ելույթով առաջարկով։ Այսօր ամփոփեմ, որ մեր մյուս պայքարակիցները, ամեն մեկը մի նվիրական քաղաքացի և հայրենակից, գուսակցական թե քաղաքացիական, իրենք էլ իրենց խոսքը ասեն, մեկս մյուսին ուժ պիտի տանք, ապրիլին գուսակցություններ, հին և նոր, քաղաքացիական հոսակներ, ես չեմ հաշվում, հավատակնից չեմ, բայց ով ժողովրդի հետ է այստեղը լինելու, ապրիլին ժամը 12-ին։ Եթե պետք է, մի օր շուտ եկեք, 7-ին, թե 8-ին, չսպասեք մինչև 9-ի առավոտը։ Եվ եթե որևէ իրավապահ հայրենակից, ում շատ եմ հարգում, և դա փաստել եմ իմ կյանքով և խոսքով, եթե որևէ մեկը ճանապարհ փակի, եթե որևէ մեկը դեմ կանգնի հայ ժողովրդի ընթացքին, պայքարին, հաղթանակին, ժողովրդի դատարանը պիտի պատասխանդա։ Դրա համար, սիրելի ոստիկաններ, կատարեք ձեր պարտականությունը, ուղեկցեք մեզ, ապահովելով մեր անվտանգությունը, որև դա այս ճանապարհը նաև ձերն է, քաղաքացի և ոստիկան, զինվոր, երիտասարդ և ալահեր գյուղացի քաղաքացի, միացում, միացում դեպի հաղթանակ։ Ապրիլին ոչ թե պատի իմաստով, այլ խիստ դրական, ամբողջական, հայկական իմաստով դեղը կհանենք սա ազգային տոնախմբությունը, ազգային միասնության մեր ուխտը, և այդ մեկ օրը մենք հայտարարում ենք գործադուլ և դասադուլ ողջ հանրապետությունում։ Հաջորդիվ, որ ժողովուրդ ունենա իր սահմանադրական իշխանությունը, այդ դեղը կհանենք, բայց այդ տոնը ուսանող, ուսուցիչ, ոստիկան, զինվոր և Հայաստանի քաղաքացի միասին պիտի տոնենք։ Ապրիլին, սիրելի հայրենակիցներ, մեր մանկավարժները
ուսուցիչները, դնորենները, ուսանողներ եւ աշակերտներ, պիտի գան հրապարակ, որովհետեւ նրանք արժանի են աշխարհի ամենալավ գրթական համակարգին, որը պիտի ունենան. Գործարարները պիտի գան Աբլինին, որպեսզի իրենց գործը, որով արժեք են ստեղծում, աշխատատեղ են բացում, պաշտպանված լինեն օրենքով, եւ ոչ թե օլիգարխների կամ իշխանամերձ շրջանակների խեղդամա վիճակում լինեն, պիտի գան, որ օրենքը պաշտպանե գործարարին. Կանայք պիտի գան, որպեսզի իրենց ամուսինները վերադառնան Խոբանից եւ Սփյուռքից. Ազատամարտիկները պիտի գան, ապացուցելու համար, որ մենք միասնական ենք եւ որ արյունը իզուր չի թափվել. Գյուղացին պիտի գա, որ լվիկը պիտի գիտակցի, որ ինքն է Հայաստան սրբավայրի մշակը եւ պահապանը, եւ առանց իրեն չկա անվտանգություն կամ բերք, հաց եւ ջուր. Երիտասարդը պիտի գա իր ավական գերդելու համար, հերթափոխը ընդունելու համար, եւ դարիքավորը, ալեհերը պիտի գա մեր երեխաների, մեր թորների, թորնիկների ավական ապրիլի 9-ից սկսյալ միասին ապահովելու համար։ Մի քանի զգուշացում, որ ես մարզային այցելությունների ուխտագնացությունների ժամանակ ասել եմ, հիմա էլ ասում եմ Երևանում, մայր հրապարակում, մեր հպարտության աղբյուր զինվորներին թողեք սահմանի վրա, որտեղ իրենց բարդ կկատարում են, ապահովելով մեր խաղաղությունը և տարածքային ամբողջականությունը։ Չփորձեք Արցախից կամ որևէ այլ հայրենի անկյունից սպեցնազ բերել, Ագանովսկի չկեմ խմբավորումներ բերել, ով գալու է, գաննելու է ժողովրդի կողքին, եւ ընդունելու ենք իրենց մեր կողքին, որտեղ հաղթանակը նաեւ նրանցն է լինելու։ Երկրորդ, մինչև Աբլինը, եթե որևէ մարդ ասելիք ունի, մինչև ամսի 9-ը իր պաշտոնագադարումը իրացնող պարոն Սարգսյանը կամ հայրապետը վերապար, ոչ, սխալ եք, ոչ, եթե որևէ մեկը ասելիք ունի, մենք կլսենք, կգնահատենք իրենց ցանկացած քայլ դեպի ժողովուրդ, կգնահատենք նաև այդ քայլի բացակայությունը։ Հայ մարդ ենք, և մենք գիտենք, որ Աբլինին մենք ունենալու ենք ազգային միասնության դոն, և ոչ մեկը չի հարամելու մեր ազգային միասնությունը։ Սիրելի հայրենակիցներ, մի քանի օրից ավելի 7-ն է, շնորհավորում եմ մեր բոլոր կանանց, քույրիկների, մայրիկների, այդ գեղեցիկ դոնի առիթով։ Այդ օրը, ամսի 7-ին, բարև Երևան դաշինքը, ինչպես մեր հարգելի այլ մրցակիցները, դաշնակցությունից, Հագից, այդ կուսակցությունից դրի մեկնարկեն քաղաքապետական ընտրությունների պայքար, բոլորին հաջողություն, 7-ին կլնենք մեր կանանց հետ, հաջորդ ուրբաթ ժամը 6-ին, ամսի 12-ին ժամը 6-ին ունենալու ենք նոր Հայաստան, նոր վիճակ, չկասկածեք, հաջորդ ուրբաթ մենք կխոսենք միայն քաղաքապետական ընտրությունների մասին, բայց հիմա մենք պիտի կենտրոնանանք մի
Orba, vra, et vor orne. Arbili inin, vor jamin. Jamă 11-in, ughic, jamă 12-in, ghesorin. Nor Hayastani, miastagan, hărceagumne. Եվ վերջում, մենք կտեսնվենք Աբլիինին, երևի ես վերջ անգամն է, որ այս բադալասկան կտեսնեքի, վրա մի մի բերտես, երևի փոգավու գամ է դորը, ուզում եք փոգավ, ես կոսկունով անովա։ Իսկ հիմա ներողություն խնդրելով, որ մի քիչ երկար խոսեցի, բայց ներշնչեց ինձ, իմ բաբի Կասպարի նամակ, իմ որդին Կարինը, հրաշմ է նոր սերունդը, որ գալու է նոր Հայաստան գերդելու համար։ Լսենք հիմա մեր մյուս հրեդորներին, ամեն մեկը մի հպարտություն, մեկ ուժ, և բոլորը վստահ եմ, ապրիլի 9-ին, ժամը 12-ին, ժողովրդի կողքը կանգնելու ենք և ստեղծելու ենք նոր Հայաստան։ Ես արդեն լրության ուղ մինչև ապրիլի 9-ը, բայց մինչ այդ գեցեք, որտև սա մեր անձրևն էր, մեր օրհնանքները, ոչ մեկը դուն չգնաց, և բոլոր եղանակների համար մենք պիտի տանենք մեր պայքարը, մնացեք, լսեք մեր հրեդորներին, և երբ այսօրվա հավաքը ավարտվի, և պատրաստվենք ապրիլի 9-ին, ժամը 12-ին մեր հավաքական երդումնակալության, մենք միասին պիտի երդ, բարևի երդ կատարենք, ոստիկաններ, խնդրում եմ մեզ ուղեկցեք, այսօրվա հավաքից հետո Հյուսիսային Բողոդա, Հանրապետության Հրապարակ, Ամիրյան փողոց, Պրոսպեկտ և վերադարձ դեպի ազատություն և հաղթանակ։ Հաղթանակ! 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 Սիրելի ժողովուրդ, ես ինչպես միշտ մագնիսական դաշտ եմ առաջացնում, բայց ուշադրություն դարձեք, մեր երիտասարդները այն շենքի վրա մի պաստառ են պարզել, նվաճիր քո ազատությունը, եթե չեմ սխալվում. Մեր ազատությունը մենք 18-ին նվաճեցինք և շարունակելու ենք այդ քայլը։ Սիրելի այնակիցներ, ես այժմ մի կարճ հայտարարություն եմ ուզում կարդալ։ Արցախյան ազատամարտի վետերանների հայտարարությունը ապրիլի 9-ին տեղի ունենալիք Նոր Հայաստանի երդնակալության ընդառաջ։ Մենք, արցախյան ազատամարտի մարտիկներս, որոնց թվում թե զինվորներ և թե հրամանատարներ, այսօր համազգային հաղթանակից 19 տարի անց, որոշում ենք մեր ուժերը կրկին անգամ համատեղել հանուն Հայաստանի և մեր պատրաստակամություն ենք հայտնում նոր պայքարի հանուն մեր երեխաների ապագային։ Մեր և մեր զոհված ընկերների արյունը զուր չի թափվել և մենք թույլ չենք տա, որպեսզի մի խումբ իշխանավոր պատեհապաշտների և նրանց սպասարկող քրեացին տարերի ու օլիգարխների հակապետական գործողություններով ու նախ և առաջ ընտրակեցիքների միջոցով Հայաստանի Հանրապետությունում ժողովրդին պատկանող իշխանության բռնազատման փորձով վտանգվի մեր նոր անկախ պետականությունը, դրա ինքնիշխանությունը և ապագան։ Կոչ ենք անում արցախյան ազատամարտի բոլոր մասնակիցներին ապրիլի 9-ին լինեն ազատության հրապարակում,
մեր նոր միասնության կարևոր հանգրվանում։ Ստորագրել են Սամվել Ասլանյան, Շատախ ջոկատի հրամանատար, Մանվել Եղազարյան, Արաբոր ջոկատի հրամանատար, Ասլան Գրիգորյան, ՀԱՊ, Գագիկ Ալեքսանյան, Մարզպետումի ջոկատ, Պարոն Հովանիսյանը ասաց, որ խոսքը շարունակելու են մեր քաղաքական գործիչները, հասարակական գործիչները։ Մեր հետ նույն նպատակը հետապնդող Անդրեաս Ղուկասյան։ Հարգելի քաղաքացիներ, ապրիլի 9-ը իրոք կարևոր օր է։ Ընտրությունների կեղծումը ինչ է նորություն չի մեր երկրում, ծանր հանցանք է։ Եվ ապրիլի 9-ին այդ հանցանքը հասնելու է իր ավարտին։ Մինչև ապրիլի 9-ը բոլոր նրանք, ով մասնակցել էին այդ հանցանքին, իսկ դա խմբակային հանցանք է, միջազգային հանցանք է, որովհետև այդ հանցագործության մեջ մասնակցում են և այլ պետությունների ներկայացուցիչները, որոնք օրինականացնում են կեղծ ընտրությունները, և մեր երկրի քաղաքացիները, որոնք որ իրենց գործողություններով սատարում են ընտրությունների արդյունքների, կեղծ արդյունքների և պետական մարմինները, որոնք որ անգործություն են ցուցաբերում, մի խոսքով դա լուրջ հանցագործություն է։ Եվ մինչև ապրիլի 9-ը այդ հանցագործությունը դեռ անավարտ է։ Եվ մինչև ապրիլի 9-ը բոլոր նրանք, ով եղել են այդ հանցագործության մասնակիցները, դեռ ժամանակ ունեն ընդունել որոշում, որը որ թույլ չի տա, որ այդ հանցագործությունը հասնի իր ավարտին։ Բոլորս հասկանում ենք, որ անավարտ հանցագործությունը հանցագործություն է, բայց լիովին այլ է ավարտին հասցրած հանցագործությունը։ Դա այն անշրջադարձ օրն է, որ այդ բոլոր մարդկանց համար ելներում բեկում չի լինում։ Ապրիլի 9-ը նաև այն օրն է, երբ Սերժ Սարգսյանը մի տեղ ավակելու է բոլոր նրանց, ով իր հետ միասին եղել է այդ հանցագործության մասնակիցները։ Կարելի է ասել, որ բոլոր նեխած ձվերը ավակվելու են մի զամբյուղի մեջ։ Ժողովուրդը իրավունք ունի փակել իրենց այդ զամբյուղում։ Ժողովուրդը կարող է անել այնպիսի գործողություններ, որ իրենք չկարողանան այդտեղից դուրս գան, մինչև չճանաչեն ժողովրդի կողմից ներկայացրած պահանջները։ Ես անում եմ առաջարկ Ռաֆի Հովհաննեսյան։ Այդ օրը այն բանակից, որ դուք ունեք, իսկ դուք ունեք 500,000-ից ավել բանակ, Չինգիզխանը ուներ 500,000-ից պակաս մարդ և գրավեց աշխարի 2/3-ը, Եվրասիա մայրցամաքի, Նապոլեոն ուներ 500,000-անոց բանակ և ամբողջ Եվրոպան ենթարկեց իր կամքին, դուք ունեք հզոր բանակ, որը որ կարող է փոխել իրադրությունը ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ տարածաշրջանում։ Ես խնդրում եմ ընդամենը 50,000 մարդ,
Եվ պատրաստ եմ այդ մարդկանց գլխավորել այդ օրը, որպեսզի այդ նեղած ձմերը մնան այն ձանյուղում, որտեղ որ Սերժ Սարգսյանը իրենց կհավաքի։ Այդ որոշումը իհարկե դուք պիտի ընդունեք եւ անկախ նրանից ինչ կորոշեք, մենք այսօր բոլորս մեր կամքով միանում ենք ձեր կամքին։ Իրոք ապրիլի 9-ը դա այն օրն է, երբ մենք միասին պիտի հաստատենք նոր Հայաստանը։ Հայաստան! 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 Ոնցորդ է զինվորների քանակը շատանում է, հրամանատարներն էլ հետ են։ Ժողովուրդ ջան, ուրեմն ժողովուրդ Միվարկյան լսում ենք իար։ Ուրեմն այն պայքարը, որ մենք տանում ենք, նաև պայքար է անուն մաքուր Հայաստանի, որտեղ նոր Հայաստանը առանց պատշաճ էկոլոգիական վիճակի չի կարող լինել, որովհետև մենք ունենք փոխանցելիք մեր երեխաներին։ Ժամանակին մի փոքր գլուխ գովամ, ժառանգություն խմբարությունը ակտիվ մասնակցում էր, միջև քաղաքացիական խմբերը սկսեցին ձևավորվել եւ ազգային պայքար տալ։ Հիմա մենք ուրախ ենք, որ մեր այդ պայքարը արդյունք տվել է։ Ենթադրենք արդեն այդ խմբերը։ Եղիան ներսիշան։ Ուժար տենդերն են գտում հնար։ Ես ավել կան վստահ եմ, ամեն Հայաստանի մի սար ձեր տրդերում է և ձեր ողում է։ Մեր Հայաստանը մեր բնության մեջ է։ Մենք տերն ենք մեր երկին ու դրանց լոգ պարեր չէ։ Դրանք դրսևորվելու են ամեն մի գյուղացի իրավունքը պահպանելով։ 23 տարի շարունակ ստերգացրեցին մեր գյուղացուն, մայր հողին դարձրեցին հանքափոր, եւ ովքեր արեցին դրանք, մենք մատնացույց ենք անում, ոչ թե միայն մեր իշխանավոր կոչված խամաճիկները, երբեք, այլ միջազգայինները, ամբողջ քրեա օլիգարխիան, որ հետապնդում է մեր Հայաստանի ընդերքը, որի դերը դուք եք, բոլոր հայ ժողովուրդը։ Ես մի քանի օրինակներով եմ ուզում խոսալ, որ ես բոլոր ժողովրդին հստակ լինի։ Մենակ Թեղուտի օրինակով 25 միլիարդ դոլար Հայաստանի Հանրապետության համար մնում է ընդամենը 100 միլիոն։ Ո՞ր են գնում մեր փողերը։ Այսօր նման հանքափոր հանքատերերը ասում են, որ իրանք ապահովում են գործատեղ մեր գյուղացիներին, իրանք ապահովում են և խոպանչիներին հետ են բերում գյուղ։ Ինչ ա լինելու մեր հանքապոր գյուղացի հետ 20 տարի հետո։ Ասեմ ձեզ, իջեք Սյունիք, նայեք Արձվանիկի բոչամբարը, Հայաստանի այսօրվա գործող ամենամեծ բոչամբարը։ Բացարձակ մերյալ գոտի, ոչ գյուղատնտեսություն կլինի այնտեղ, ոչ կարող եք ապրել։ Ինչ զարգացման մասին ա խոսքը, երբ որ մի պետություն ընդունել է հանքարդյունաբերությունը իր գերագա ջուղ։ Երբեք ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը լինելու է արդար գյուղացի, լինելու է գիտնական և ոչ հանկապոր։ Վստահ եմ բոլորդ գիտեք, որ Հայաստանը ամենահարուստ երկրներից մեկն է իր ջրերով։ Ինչ է կատարվում այսօր Հայաստանի մաքուր զուլալ ջրերի հետ։ Հանքերով կերտոտում են մեր ստորգետնյա ջրերը, իրենց ասած ծրագեր հեքերով
որ պատկանում են բոլոր օլիգարխներին, որոնց ամսական մինիմում 20-25000 դոլար եկամուտ է ապահովում, որտեղ աշխատում են ընդամենը երկու մարդ, ասում են այլընտրանքային հոսանք են ապահովում։ Եվ ինչ է կատարվում Հայաստանի ամբողջ կետերը բերվում են խողովակների մեջ, որ օլիգարխները նորից փող աշխատեն։ Այսօր Հայաստանում գործում է 140 ՀԵԿ, եւ իրանք ուզում են 170-ը դել սարքեն։ Ինչ է նշանակում դա։ Հայաստանում ոչ մի մաքուր գետ չի մնելու։ Ես վստահ եմ, ինչպես Գետահովիտի գյուղացին Արդար դեր կանգնեց իր գյուղին եւ ասեց ես եմ, չնայած իրան ճնշում են այսօր, չնայած փորձում են վախացնել, սպառնալ, ոչ մի գետ սրանից հետո հետ չի դառնալու, որովհետեւ Հայաստանի գյուղացին այսօր այդ գյուղացի եւ քաղաքացի ոչ թե ստրուկ։ Մի փոքր բան եւ ես կավարտեմ իմ խոսքը։ Մենք ինչի ենք այս օրի հասել։ Շատ պարզ մատնացույց եմ անելու բոլոր այստեղի ներկա ժողովրդին։ Հստակ է բոլորիդ համար, որ ոստիկանները այսօր պաշտպանում են պատվանդանները, ասելով, որ դա պատմամշակութային գոտող է։ Ինչի չեն պաշտպանում Մաշտոցի շուկան։ Որովհետև իրանք հրաման չունեն։ Այո, հիմա ավելի բարապացույց։ Հետևում կարծվում է ճազվեն։ Բոլոր օրինախախտումներով ոչ մի օրինականություն չկա։ Կենտրոնի տարածքում շինարարություն է։ 20 օր խնդրել են քաղաքապետարանին, որ տարածքը այդտեղույթ բնասպասի թուրքական ցելեֆանով փակեն, չեն արել։ Խնդրել են իրաց նախագիծը, չեն արել։ Երբ որ ես դիմեցի այս հարցից, ես հիմա հնչեցնելու եմ հրեշտակների փոխկնդաբեթ Արթուրին, ասելով ինչի՞ չեք կանխում հանցագործությունը։ Հանրային տարածքը զախտում են հանրությունից, ինձ պատասխանեց՝ «Վեճազվեն է, ի՞նչ անենք»։ Ես կոչ եմ անում ոստիկանությանը, կոչ եմ անում պարոն Մովսիսյանին եւ կենդավետ Մովսիսյանին։ Եթե դուք իսկապես մեր արտաք ժողովրդի կողքին եք, մի նայեք դրան ձեր ով է, ճազրենա մի շիկնա չի գիտեմ ով է, կանխեք այդ ավորինությունը։ Եթե դուք չեք կանխելու, մենք ենք կանխելու։ Ես վերջում ուզում եմ իսկապես բոլորդ կորանք, մենք ենք տերը մեր երկրի եւ Հայաստան։ Հայաստան! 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 Սելյան Աճիստեր, հայ հեղափոխական դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյան, այս հարթակից ելույթ չի ունեցել, բայց մենք հրապարակում ենք եղել, մենք միշտ այստեղ ենք եւ ամենաշահագրգիռն ենք։ Վստահեցնում եմ ձեզ, որ մեր ընդդիմադիր շարժումը հասնի իր նպատակներին։ Մենք ողջունում ենք մուտքը, որ մեզ միացան։ Հայաստան! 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 Մենք այսօր հողին ազդեցինք մի մեծ հերոսի, մի մեծ հայի, մի մեծ մարդու։ Մեր
Ցավը երապատվում, բազմապատվում է այն պատճառով միայն, որ մեր ընկեր Հրաչը, այդ հերոս անձնավորությունը, ամեն ինչ արեց, որպեսի բոլորիս համար ապահովի խաղաղ կյանք, մեր գոյության իրավունքն ապահովի մեր սրբազան հողում, բայց իր կյանքը հենց հայրենիքում խլեցին։ Ոչ մի այլ բացատրություն, ոչ մի այլ արդարացում, ոչ մի այլ տիպի մեկնաբանություններ չեն կարող այս մեծ կորուստի տեղն առնել, որտև եթե մի երկրում հերոս է զոհվում դավադիր գնդակից, ուրեմն այդ երկրում հաստատ լուրջ պրոբլեմներ կան, այդ երկիրը այսպես մնալ չի կարող, մենք պարտավոր ենք փոխել մեր երկիրը, մենք պարտավոր ենք դա կատարել միասին, մենք այս ընդդիմադիր շարժման մեջ ենք առաջին իսկ օրից հենց այդ նպատակով։ Ես վստահ եմ, որ մենք հաջողելու ենք։ Ժողովրդի իշխանության հաստատմանը հասնելու մեր գլխավոր նպատակը, ինչպես մենք բազմիցս ասել ենք, ունի նաև հանգրվաններ, եւ ամեն մի հանգրվան մեր համար նույնքան կարևոր է, որ կարողանանք հզորացնել մեր շարժումը եւ զուգահեռաբար անընդհատ թուլացնել այն մոնոլիթ կառույցը, որ մեր առջև կանգնած է իշխանությունների այսօրվա պահվածքի համապատասխան։ Եվ այդ լուրջ հնարավորությունը մենք երկու հանգրվանով այսօր տեսնում ենք։ Եվ սա առաջին հերթին ուղված պետք է լինի իշխանություններին։ Մենք պարտավոր ենք ամեն ինչ անել, եւ իշխանությունն էլ պետք է հասկանա, որ այսպես շարունակվել չի կարող, սակայն մենք պետք է ստիպենք նրանց հստակ ժամանակացույցով սկսելու պետական համակարգի խորքային եւ արմատական վերափոխումը։ Սա չի կատարվել երբեք անկախությունից ի վեր, մենք սա պարտավոր ենք այս մեծ զարթունքով միասին հասնել այդ խնդրի լուծմանը։ Առաջին մոտիկ հանգրվանը դա այն է, որ մենք պարտավոր ենք ուղղակի օգտագործել դա եւ գալ իշխանության Երևանում։ Այս երկու գործընթացները միմյանց փոխլրացնող են, կարող են շարժումը հունավորել եւ կազմակերպել եւ ժողովրդի համար կոնկրետ շոշափելի արդյունք ապահովել։ Առանց այդպիսի արդյունքի մենք դիտուլ չտանք, որ որևէ գործընթաց մարդկանց մեջ հուսահատություն առաջացնի, մարի շարժումը կամ տանի արյունալի բախումների ու զոհերի։ Ինչ վերաբերվում է առաջին նպատակին, այսօր թվում է, թե իշխանությունների կողմից դրսևորվում է բանակցելու պատրաստակամություն։ Իհարկե լավ է, բայց չի կարող գոհացիչ լինել, եւ չի հանգեցնի պարբերաբար կրկնվող հետընտրական լարվածությունների թուլացմանը, քանի դեռ իշխանությունները խուսափում են ընդունել երկրում կուտակված խնդիրների ողջ ծավալը ու լրջությունը, եւ դրանց ծնող պատճառները վերացնելու հրատապ անհրաժեշտությունը։ Իսկ բոլոր ցավերի եւ անարդարությունների պատճառների պատճառը բազմիցս ասել ենք, մեկն է իշխող կուսակցության եւ պետության նույնացումը։ Սրա պատճառով է, որ պետությունը ժողովրդին ծառայելու փոխարեն ծառայում է վարչախմբին եւ նրան սպասարկող շրջանակին։ Ահա բոլոր անարդարությունների աղբյուրը։ Հենց սա է, որ իշխանությունները խուսափում են ընդունել, մեզ առաջարկում են երկխոսություն, բայց անհասցե եւ մակերեսային փոփոխությունների շուրջ։ Մենք կտրականապես դեմ ենք դրան եւ մերժել ենք այդ առաջարկը։ Մենք չենք պատրաստվում ներքաշվել այնպիսի մի անպտուղ եւ ինքնանպատակ երկխոսության մեջ, որից օգուտ չունի հայ ժողովուրդը։ Մեզ այո պետք են սահմանադրական բարեփոխումներ, բայց հստակ ուղղվածությամբ, որ վերջ դնեն նախագահական այս միահեծան իշխանությանը եւ հաստատեն կառավարման խորհրդանական համակարգ։
Մեզ այո պետք են ընդրական բարեփոխումներ, բայց հստակ նպատակով, որ վերջ դրեն իշխանության վերարտադրումն անընդհատ ապահովող այս խայտառակ մեծամասնական համակարգին եւ քաղաքացիական հասարակության ու դիմությանը տան լուրջ գործիքներ, հաստելու ընտրախախտումների անհրաժեշտ ծավալը ու անվավեր ճանաչելու կեղծված ընտրությունները։ Վերջապես, Հայաստանում պետք է ավանդույթ դառնա տրամադրել ընդդիմությանը օրենքի ու ժողովի իշխանություններին վերահսկելու և հակակշռելու հնարավորություն։ Այսօր հակառակ ավանդույթն է, որի զոհն ենք դարձել բոլորս, երբ իշխանությունները չկաշկանդվելով և չվերահսկվելով դառնում են անսանց ու ամբարտավան, այլասերելով իրենք իրենց ու իրենց շրջապատին։ Հետևաբար, եթե շատ հակիրճ ձևակերպենք նոր երկիր ու պետություն ունենալու դաշնակցության պատկերացումը, սա է նոր կառավարման համակարգում, նոր ընտրակարգով, նոր խորհրդարանի ընտրություն, օրենքով տրամադրելով ընդդիմությանը իշխանություններին զսպելու կոնկրետ լիազորություններ։ Սա հենց այն մեր առաջարկած հանգրվանային ձեռքբերումներով ընթանալու ճանապարհն է, որը անխուսափելիորեն կբերի ժողովրդի իշխանության հաստատմանը երկրում բոլոր մակարդակներով։ Հենց այդպիսի մի հանգրվան ենք մենք դիտում մայիսի 5-ը, հաստատելու ընդդիմության իշխանությունը Երևան քաղաքում։ Դժվար է գերագրանցել դրա նշանակությունը, թե մեր այս ընդդիմադիր շարժման, թե հատկապես երևանցիների և մեր երկրի ժողովրդավարացման համար։ Մի բան է ընդդիմության ներուժը և ժողովրդային շարժումը առանց այդպիսի լծակի բոլորովին այլ ընդդիմադիր քաղաքապետ ունենալու պարագայում։ Հաճախ ժողովրդավարական գործընթացները տարբեր երկրներում հզոր թափ են ստացել հենց այդ ճանապարով։ Եվ պատահական չէ, որ իշխանություններն ամեն ինչ արել և անելու են, որպեսզի նսեմացնեն այս ընտրությունների քաղաքական նշանակությունը, դրանք ներկայացնելով որպես զուտ տեղական նշանակության միջոցառում, որը կոչված է լուծելու թաղային կենցաղսպասարկման հարցեր։ Իհարկե, հատուկ անտեսվում է այն, որ խոսքը մայրաքաղաքի մասին է, որտեղ կենտրոնացված է երկրի ողջ ռեսուրսը, որ մայրաքաղաքի կառավարումը իրականացվում է այդ պատճառով հատուկ օրենքով, որ այդ օրենքով նախատեսված քաղաքապետի և ավականու բազմաթիվ լիազորություններ լիարժեք երբեք չեն իրականացվել, որտեղ ներկայացնելով նույն կուսակցությունը այդ սուբյեկտները ընտրվածից փաստացի վերենացվել նշանակվածների։ Սրա վկայությունն է, որ 4 տարվա ընթացքում 3 քաղաքապետ են փոխել Երևանում։ Ընդդիմության հաղթանակի դեպքում նման իրավիճակ չի կարող առաջանալ։ Ճիշտ հակառակը, վերջ կդրվի իշխանության այս միահեծան դրվածքին։ Ավելին, ընդդիմությունը հնարավորություն կունենա ցույց տալու, թե ինչպես կարելի է ժողովրդի իշխանությունը իրականացնելով, թեկուզ առանձին մի տարածքում հաստատել, հասնել լավ կառավարման, օրինականության և կարգ ու կանոնի հաստատման։ Ահա այս ճանապարհով է, որ ընդդիմությունը ի հեճուկս իշխանությունների պետք է կարողանա առավելագույնս այս ընտրապարակից ստանալ, որտեղ սա պայքար չէ ավականում մի քանի տեղ ունենալու համար։ Սա պայքար է ժողովրդին ներկայացնող ընդդիմության իշխանությունը Երևանում հաստատելու համար։ Իսկ Երևանում ձեռք բերված իշխանությունը կդառնա Հայաստանում ամբողջական իշխանապողության համար մղվող պայքարի հզոր միջնաբերդ։ Այս վճռականությունն է ուզում մեր ժողովրդին հաղորդել դաշնակցությունը մեր իսկ կարգախոսով՝ Երևան փոխիր Հայաստանը։ Սիրելի ժողովուրդ, մայիսի 5-ը շատ իրական է, որ գա ընդդիմությունը իշխանության։ Դրա համար մեզ պետք է համախմբված պայքար լայն ճակատով։ Եվ այդ պայքարը չի սահմանափակվում միայն Երևանով։ Մարզերից այսօր պետք է քաջալերեն երևանցիներին ակտիվորեն մտնելու այս պայքարի մեջ, որտեղ սա հաղթանակ է նաև մարզերի համար։ Ոչ իշխանական ուժերի համախմբումը նախընտրական դաշինքով չստացվեց, բայց ոչինչ կորսված չէ, հնարավոր է դա վերականգնել հետընտրական դաշինքով։ Այն ինչ չստացվեց կատարել հետո, մենք կարող ենք այս ընտրություններով և հետագա բոլոր քայլերով միասնական համախմբելով փոխել մեր կյանքը, մեր երկիրը, Հայաստանը և ունենալ այն երազած Հայաստանը, որ երազել են մեր հերոսները, Հրաչը Մուրադյան։ Հայաստան! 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 Սիրելի
aveți ce știți la grogne, desvăcum voște, jocuri, gorovete, amenințări.